Վակալություն։ Պարոն Սարգսյան, հիմա տեսեք, դուք ասում եք մի կոմից այդ սահմանային վեճերի համար կամ այդ սահմանային իրավիճակի ճշգրտման համար կա հանձնաժողով, մյուս կոմից ասում եք ըստ իրավիճակի տեղի ունենում բանակցություններ, տեղի հրամանատարական կազմի միջև, մեծ առումով չեք համաձայնվում, որ դա պետք է լինի կանոնակարգված։ Որտեղ տեսեք, դուք ինչ եք ասում, ասում եք, չէ, բանակցությունը չի տապալվել, դուք ասում եք եղել է սադրանք, դա ոչ մեծ ձերը չի լիճում, այո, երեկ եղել է սադրանք, դա նախաձեռնվել է ադրբեջանցիների կողմից, դրա ապացույցը եղել է պաշտպանության նախարարության տարածած տեսանյութը, բայց ձեր ասացի մեջ կա հակասություն, հիմա ադրբեջանական մարտական դիրքերից ադրբեջանցի զինծառայողները շարժվել են հայկական հենակետի ուղղությամբ, հիմա այդ իրավիճակում, եթե չի եղել բանակցություն, որը ըստ ձեզ չի տապալվել, ապա այդ իրավիճակում հանրության մոտ, մեր բոլորիս մոտ հարցը չէ առաջանում, ինչի կրակ չի բացվել, կրակ չի բացվել, որովհետև ենթադրվում է, որ նմանատիպ այլ բանակցություններ այդ ընթացքում եղել են, բավարշը այս 2-3 տարվա ընթացքում մենք տեսանյութեր ենք տեսել քաշքշուկների, ծես կրտուկների եւ այլն եւ այլն, եւ այս իրավիճակում հարցը չէ առաջանում, ո՞նց է դա կանոնակարգվում, կամ ո՞վ է որոշում, թե տվյալ ուղղությամբ ո՞վ է բանակցում, մենք իրավունք ունենք մեր զինծառայողների անվտանգությունը պարզապես դնենք սպառանլիքի տակ այս իրավիճակում եւ թողնենք ըստ իրավիճակային լուծումների։ Կրկնում եմ, ադրբեջանի սադրանքը, ադրբեջանի հրահրումը որևէ մեկը կասկածի տակ չի դնում, բայց այն ինչ որ դուք եք ասում, ձեր խոսքը լրիվ հակասական է, մի կողմից խոսում եք հանձնաժողովի գոյության մասին, սահմանային այդ աշխատանքի իրականացման մասին, մյուս կողմից խոսում եք ըստ իրավիճակի տվյալ ուղղությամբ հրամանատարների կողմից սահմանային այդ աշխատանքի հետ կապված այդ գործունեության մասին, որը երեկ դարձել է ողբերգության հետևանք, հիմա ի՞նչ է իրականում տեղի ունեցել։